Բարև բոլորին, դուք դիտում եք հայկական Minecraft-ը եւ ձեզ հետ նորից Ալեքսեյ Հայկը եւ այսօր մենք խաղալու ենք պարկուր։ Ահա, ճիշտ է։ Խաղալու ենք այսօր պարկուր ու ինչից է ամենաճիշտ է սկսել պարկուրը։ Իհարկե պարկուրի դպրոցից։ Ուրեմն մենք քարտեզ ենք քաշել, որը հենց այդ ձևեր կոչվում է պարկուրի դպրոց։ Ուրեմն հարաժեշտ է մենք այդ քարտեզը կդնենք Ապիսանյանում։ Հա, կդնենք Ապիսանյաներում։ Մենք այս դպրոցը պատրաստում ենք գերազանց ավարտել, չէ՞։ Երևի մի քանի սերիաներով կնկարենք մենք այս դպրոցի անցնումը, այսինքն ամեն դասարանը մի սերիա կլինի։ Դա, սկսենք, հա, պարտավոր է սկսենք։ Մենք պարկուր մինչև այդ նշեցի, հա, մենք չենք նկարել մինչև այդ, մտնենք ինչ կստացվի դրանից։ Լավ, առաջի մասը ոնց թե շատ բան։ Ար, ես էլ տերվելու եմ։ Այս մասը մի քիչ ավելի բարդ է դա։ Մի քիչ։ Ահա, մի անգամից զգուշացնում եմ, որ մենք վախտում ենք տելեպորտ ենք լինելու իրար։ Checkpoint. Այս checkpoint-ը մենք առաջի դասարանը ավարտեցինք, թե ընդունվեցինք դպրոց։ Ընդունվեցինք երկրորդ դասարան, այլ պարկի քնի, որ հա, սախրանի դելնես։ Չէ, արցակուրտ տելեպորտան անցանք երկրորդ դասարան։ Ահա, ինչ շուտ է ժամանակը թռնում։ Ահա, մանան որ մի գիշեր ոնց որ լիներ, լավ։ Լավի։ Էսի ահա որ բարթեր երկրորդ դասան, առաջինինից հետո։ Հա։ Օփ։ Լավ։ Օփ։ Անցար։ Ես մաքսիմալ զգուշ։ Ես մաքս։ Ահա։ Ես դա անգնում եմ, հա։ Maximal squish. Maximal squish. Այո։ Ես գերազանց ավարտեցի։ Երկրորդ դասարանը դու 4-ը ստանում երկրորդ դասարանի համար։ Էդա։ Որտե՞ղ է։ Կաշառել ես։ Կնիցներ։ Լավ դնեմ։ Լավ, հիմա ավելի ավելի տելեֆոն տեղամոտած, սա մասը տենցը չկացա, անցնեմ նորմալ։ Ահա, այս մասը լա շատ բարդ ուղակի, մենք ստեղ կմեռնենք հեսա, այդին փոսքի վրա ալիկը ընկնում է։ Հոպ, հոպ, ո, ոսկի ալիկ։ Ահա, ուզում ես ջարդես։ Այդ ինձ հիմա շատ անհրաժեշտ է, այս սգից հետո։ Հիշում ես, որ ժառանգին Hunger Games էինք խաղում։ Ես երրորդ դասարանը փորձակել եմ դուք։ Դու մնում ես նույն դասարանում։ Ես չեմ կարում քնեմ, ես ուզում քնեմ։ Ես շատ հոգնածրեց ես։ Հա, ճիշտ։ Այ, ցանկալի է գիշեր դնել որ։ Հա։ Այ, լավ։ Այ, աշկես կպավ, լավ։ Հիմա անցնում ենք այս ավելի բարդ մասը, հա։ Ահա, այս մասին ահա որ անձուր է թվում։ Հոպ։ Հոպ, տելեպորտերի մոտոս։ Այդտեղ դու ես անգրելու ես։ Չէ, սկի բա գնաց։ Դու դեմից ես գնում։ Ես կանեմ դա։ Ուվ, ես արեցի դա։ Սերանց մեկ անգամ դա արեց։ Այ, առաջակա մարդը տեսա դիակը, հա, բոլոր ժամանակ պելի։ Հոպ։ Դե հիմա գնա։ Ասասին։ I could try this if you dare. Դա դու ես առաջին։ Դու գնա, եթե հա տելեպորտերի մոտս։ Եթե կանդ։ Դիակը տելեպորտ։ Իմ հերթնա, իմ հերթնա։ Այո։ Լավ չեմ։ Ահա։ Քնենք։ You can't sleep all night.
Որոշ դասային հասա։ Չգիտեմ, ոբշմ 4-րդ։ Ահա, ոնց է 4-րդ, չէ՞։ Ահա, ոբշմ, այո։ Լավ, եթե ես 5-րդն եմ անցնենք, ես ես քանով կավարտեմ ես սերիան։ 5 դասարան մի սերիա է ընթացքում, իսկ թվում է քանի վատ չի։ Լավն է։ Սերկա։ Իսկ վերա դառնամ կոմա։ Բարիցները զարթնեցին մռնչունից։ Օփ, Ալիկ։ Հա։ Ես պիտի կծվեմ ընդ մի հատ ջրի ցակի մեջ։ Կայֆովա թե կլի։ Mountain climb։ Ես հիմա պիտի սարմա գլցեմ։ Օփ։ Վայ։ Ես կարի։ Ծածկում։ Ինգերդասանը մոտ մի քիչ լավ չի։ Ահա։ Ինգերդասը հետ խնդիրներ ունես դու, հա։ Մաթեմից կտրվում ես։ Էսա։ Իմոտ լագերա։ Ինտեսեք։ Կախում է։ Հաբա ոնց։ Հալուկ եմ ասում։ Ահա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 հ
վրա։ Լագերն եմ նայում։ Օ, ես խալ եի գնում։ Դու որ իմանաս ես հիմա ինչ եմ անում։ Դու պիտի թռնես այն ծակի մեջ, հա արդեն։ Ահ։ Ալիկ, գայս ես մոտ։ Դե ինքը տանցի։ Ես մի հատ պիտի ընգրեմ ծակի մեջ։ Օ, տրաշնիկը մտնում էր քիթս։ Օ։ Ալիկ, ստեր կար գիրք կա։ Ահա, դու արիստե ու մենք վերջացնենք երևի։ Այո, ճիշտ։ Ահա, դե հիմա հարի ամնա կարևոր մասը։ Ահա, մի բարքյան։ Ստեղից ստեղ, հա, սենց։ Ես է կուզում եմ։ Ովա, հետո, էլի ջրի մեջ։ Ա, պատին կպատ։ Պատին կպատ, այդ ծակով իչի, հո։ Ես կան չէ, մենակ չասես որ պրծանք։ Ես կան, եսի առաջի մասներ։ Ես առաջի մասներ։ Ահա։ Ինչ կա այս ընդկի մեջ։ Եսի կը... Իսկ ինչ կա այս ընդկի մեջ, մենք իմանանք արդեն երկրորդ վիդեոյում։ Դու շատ նակլի ես, Տերիտը պա, ինչ կար սինդուկի վեջ։ Նա, բայց չի ասում հայտը։ Համնային դեպս, եթե ձեզ վիդյոն դուր եք ավչում որանակ լայք տալ, գրանցվեք մեր ալիքին, որպիսի հետևեք հետագա պարկուրի վիդյոներին ու ընդհանրապես հետագա Minecraft-ի հետաքրքիր վիդյոներին։ Հետագա Minecraft-ին։ Հետագա Minecraft-ին։ Բանն ես ասել։ Հարկ է, ոչ, լա։ Շնորհակալություն շարության համար, հաջողություն։ Այսպես։